Bütün oğlu yiğarfın da taşınlarında anlamı. Ben mertim, Azerbaycan'ı despami gortlarını taftak ne? Yev iç ekbeli aşkanısın, manama 21 bakanı seti, derat, apasıcı ma, որ Հայաստան պետք չէ ունի, որ Ադրբեջանը ինչ արել են, ճիշտ է արել են 30 տարի, մենք ինչ արել ենք սխանում կարել։ Ինչը Նիկոլ Փաշայի դամը ինչ պարզ է, կրկնում է։ Բայրամովին ու Հասանովին ու Գորտիսյանի, Նիկոլ Փաշյանն ավելի էժանով, ավելի նորմալ էր ցավ Ադրբեջանի գործառույթը հաստատում։ Իսկ ինչ վերաբերում է մեր թեմաները, պատմական Հայաստան, իրական Հայաստան, Նիկոլ Փաշյանը հայոց պատմության մեջ վերջին 30 տարվա մեջ միակ գործիչն է, որ իրական Հայաստանը սարկում է պատմական Հայաստան։ Նիկոլ, իր ասել է քիչ ամի, Հիտլերն էլ ասել ես քրիստոնյա, իր ասել ես քիչ ամի, ասել, կարևոր ասել է չէ, կարևոր է ով արդյունք։ Նիկոլ Փաշյանը իր դեմն է ասել, հոկտեմբերի 15-20 թվականին, ասել են մենք քեզ թողել ենք երկու հայկական պետություն 42000 քառակուսի կիլոմետրով։ Կտես են դու ինչ ես թողել։ Նիկոլ Փաշյանը որ գնում էր ասում էր Արցախը Հայաստանը երկու։ Այդ պատմական Հայաստանը մեզ ասում թե իրական։ Ինչի՞ ասել ախոսքը։ Նիկոլ Փաշյանը նպատակով մեկն է։ Մեր զրկի, մեր պատմական հիմքերից, մեր օրտալարից, մեր հիշողությունից ու սարքի անհիշողության, անարժեք, անասուն զանգված։ Դրա հակազդեցությունը ինչպեսին է։ Այս ավարտեմ, հակազդեցությունը շատ էլ պարզ է, ինչու չի լինում, որովհետև չի լինում, որովհետև դեռ այդքան ռեսուրս չկա, դեռ այդքան ուժ չկա։ Հիմա ամեն անգամ որ դնեք ասեք ինչու չի լինում, բախ ինչի լինում, բավա մեղավորը դրանց Նիկոլը չի դնում։ Ես կոչ եմ անում և լիատվամիջոցներին, և քաղաքական ուժերին, ազգային պետական, և գործիչներին, կենտրոնանալ սրան հեռացնելու գործում, ոչ թե մեկը մյուսի մեղավորելու։ Եթե մեղավոր եք ման գալի, սկսեք ես ամեն ինչի մեղավորը ես եմ։ Մեղավոր մի փնտեք, ասեք Շարմազանն է մեղավորը, բայց համախմբեք սրան ռադարին։ Որովհետև եթե սա մնաց, ինքը ադրբեջանական նարատիվներ ա տալիս։ Ասում ես հայոց պատմության, ես մեկ-մեկ զարմանում եմ, հոկտեմբերի 27-ը ավելի մեծ հարված հայոց պետականության, թե Նիկոլ Փաշյանը ասելովա ելույթ։ Եթե հոկտեմբերի 27-ը հայոց պետականության լիդերների ֆիզիկական գնդակահարումն էր, Նիկոլ Փաշյանի այսօրվա պարլամենտի ելույթը հայոց պետականության բովանդակային գաղափարական գնդակահարումն է, բովանդակային։ Ասում եք դուրս բան իրավունք դա ոչ չի նշանակում որ պետք է անկախանան։ Այդ գլխի ձյուն գա, բայց որի դուրս բան իրավունքը չի նշանակում որ պետք է անկախանան։ Բայց ինչի՞ է 45 թվականին երբ որ ՄԱԿ-ը առաջացել 56 երկիր է։ Հիմա 191 երկիր։ 96 թվականի պայմանագիրն էր մեջ վերում, պարոն Շարմազանով, ասում է իշխանությունը ձեզ այն ժամանակ չի ասել, որ այդ ինքնորոշումը պետք է լիներ Ադրբեջանի կազմում։ Գլուխը պատով է տալի նման բան ասողը։ Եթե Արցախն Ադրբեջանն էր, ինքը իր Աշոտիկին ուղարկել էր ադրբեջանական բանակ ծառայելու, հա՞։ Եթե Շուշին ադրբեջանական էր, ինքը Շուշում էր պարում, բանում Ադրբեջանում էր պարում, բառաստանտ էր Ալիևի խիեր գնացել խալքի հողում։ Հա՞։ Հավաքը պետք է ունենար Ադրբեջանի կազմում։ Ուրեմն լսի, Հիվանդյան, ես տգիտության հետ մեծ ցանկության դեպքում էլ չեմ կարա մրցեմ, որտեղ Նիկոլ Փաշյանի հայտարարությունները տգիտության գագաթնակետ են։ Բայց պարզ բան ասեմ, էլի, փորձեմ առողջ մտածող մարդկանց համար ասեմ։ Նիկոլ Փաշյանի հիմարություններին շատ հստակ արձագանքել է 21 թվականի հունվարի 13-ին համանախագահ եկել Ռուսաստանի համանախագահ Պապովը, որը բառացի ասել է, որ Նիկոլ Փաշյանը ստում է, որ ըստ իրեն հասած ժառանգության բանակցային Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է ունենար ինքնորոշման իրավունքի իրացում պարտադիր կատարում, պարտադիր, հա, որ Ադրբեջանի կազմում էր 96 թվականին Արցախը։ Ալիևը քիչ էր համաձայնվում Կազանյան փաստաթղթին, Մադրիդյան փաստաթղթին, Հաթոնգարվեկան էր էլի, ասիք Ալիևը սպասում էր 96-ից հետո, հլը որդին չէ, հայլ Ալիևը, սաղ Ալիևի Գերդաստանը սպասում էր, Նիկոլը մեծանա, թրաշ պահի, վարչապետ դառնա, Նորյանից գա Ղարաբաղը վեկալ է։ Լավ, ես
զառանցակին վերջ պետք է լինի, դուք էլ գալիս եք լուրջ դեմքով դրանից հարցեր եք տալու։ Քիչ է մնում ասեմ Պորտեկու, օրինակ հայ ժողովուրդը, ոնց որ մեկը գաթուն ընտանիքի հերը գա, երեխեքին ասի, երեխաներ, այ որ մամա Պորտեկություն չի արել, դա շատ վատ է։ Այ որ տղա չա դու գողություն չես այլ, դա շատ վատ է։ Ախպեջա, մեզ այդ մարդը բառաջացնա, որ 30 տարի, որ Արցախը հայկականն ա եղել, որ Ղարաբաղյան շարժում ա եղել, որ մենք պայքարել ենք, դա սուտ ա, իսկ դա պատահական չի։ Սրանք եկել են իշխանության առաջորդներից, ասել են հանուն ոչնչի զոհեր։ Հիմա երաբլոր ուզում են արմոջին ծարկեն, արատը մեր լերը չի, ճիշտ ա, պատերազմի առաջին օրը կանեց, ասեց, ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարում։ Հիմա դուք եկել եք ինձ, ասում եք, որ Նիկոլ Փաշյանը սենց ասեց, Նիկոլ Փաշյանը նենց ասեց, Նիկոլ Փաշյանը կարկնում է Հայաստանի Հանրապետությունում միաժամանակորեն կատարում է իր հոգու գործառույթ Ջեհուն Բայրամովի, Զաքիր Հասանովի մեկ էլ գյուբուլ օղնի։ Մենք եկել ենք աջակցելու մեր ընկերոջը, Հայաստանի Հանրապետության դասական թիվ 1 քաղբանտակյալ Արմեն Աշոտյանին։ Մենք Արմենի հետ ենք, մենք բոլորս Արմեն Աշոտյան ենք, Արմեն Աշոտյանի գործում ոչ մի իրավական նշույլ չկա, ոտից գլուխ քաղաքական հետապնդում է, և հույսը ոնց որ վերջինն ա մերնում, մենք Արմենի կողքն ենք, սա մեր պայքարն ա, և որևէ մեկը չպտի հուսահատվի, ստեղ էլ ամբողջ մեր թիմը ստեղ է, որպեսզի աջակցի մեր ընկերոջը, անկախության մարտիկի, ազգային ազատագրական պայքարի մարտիկին, Արցախյան ինքնորոշման իրավունքի մարտիկին ու ջատագովին Արմեն Աշոտյանին, ազատություն Արմեն Աշոտյանին։